Արթուր Նուսոնան արդեն մայրիկի հետ են Վարդուհին երեխաներին ստիպված էր ուղարկել գիշերօթիկ։ Ամուսնալուծությունից հետո պայմաններ չուներ երեխաներին մեծացնելու համար։ Աշխատելու խնդիրներ, մենակ եմ երեխեքին նայող չկա, պատճառով տարա գիշերօթիկ, բայց չկա ուղղացը։ Հիմա Վարդուհին ի վիճակի է սեփական ուժերով պահել իր երեխաներին։ Օրանջ հիմնադրամի օգնությամբ նա ստացել է Վարսավիրի մասնագիտացում, ձեռք է բերել համապատասխան գույք և պարագաներ։ Տրամադրված մահճակալներն ու ճաշասեղանն էլ բարելավել են կենցաղային պայմանները։ Արթուր Նուսոնան պատրաստվում են նոր ուսումնական տարվան, իրենց տնից դպրոց կգնան։ Լավ կզգան, սաղ լավ են։ Օրանջ հիմնադրամի պահենք երեխաներին տանը ծրագիրն արդեն 4-րդ տարին իրականացնում է գործընկերների ու Օրանջի բաժանորդների օգնությամբ։ SMS բարեգործությունների ու Օրանջ հիմնադրամի աջակցությամբ եւ Օրանջի բարեգործական աճուրդի արդյունքում տուն է վերադարձել ավելի քան 75 երեխա։ Հնարավորություն է տրվել ձեռք բերել աշխատանքի միջոցներ, եկամուտ ստեղծելու միջոցներ, ստեղծելու հնարավորություն, որպեսզի այս երկու հրաշալի երեխաները նույնպես մեծանան իրենց մայրիկի հետ։ World Vision Հայաստան կազմակերպության հետ իրականացվող պահենք երեխաներին ընտանիքի համատեղ ծրագիրը Օրանջի բաժանորդներին հնարավորություն է տալիս յուրաքանչյուր ամիս նվիրաբերել 200 կամ 500 դրամ SMS ուղարկելով 1234 կամ 5678 կարճ համարներին։ Ամսվա վերջում Օրանջ հիմնադրամը կրկնապատկում է ամսվա ընթացքում հավաքված գումարը և ուղղում այս ծրագրի իրականացմանը։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։